Սրտանց ասենք Փառք Հիսուս Քրիստոսին, օրհնյալ է մեր Տեր Աստված, մինչև խոսքի անդրադառնալը ուզում եմ, որ ամեն մեկից միտքը կենտրոնացնենք Աստծո խոսքի վրա։ Ուղղակի թողնենք ամեն բաներ եւ մեր ուշքը եւ մեր հետևողությունը անենք Տիրոջ խոսքի վրա։ Դավիթ մարգարեն ասում էր, ես ուրախ եղա, երբ որ ինձ ասացին արի Տիրոջ տուն գնանք։ Եվ հավաքվել ենք այսօր այստեղ, օրհնյալ է մեր Տիրոջ անունը, եւ հուսով եմ, որ շատերս ուրախությունով ենք եկել։ Եթե Աստծո փրկությանը մարդը չի արձագանքում, կատարվում է այս խոսքը, ուզում եմ կարդալ Մատթեոս ավետարանից, սա այն հատվածն է, երբ որ Տեր Հիսուս Քրիստոսը ասում էր. Ինչ տեսնելու դուրս գնացիք անապատը։ Մի եղեք քամուց շարժված, ապա ինչ տեսնելու դուրս գնացիք։ Մի մարդ փափուկ շորերով հագած, ահա փափուկ հագնողները թագավորների տներում են։ Եվ հիմի Աստված այս հարցը ինձ ու քեզ է ուղարկում։ Ես խնդրում եմ ուշադրություն դարձնենք։ Ինչ տեսնելու համար ենք եկել, կամ ում տեսնելու համար ենք եկել այս վայրը։ Ցավոք սրտի տեսնում ենք, որ ինչքան օրերը անցնում են, աստվածպաշտությունը մարդու օրերի հետ փոխվում է։ Որովհետև Տիմոթեոս թղթի մեջ Պողոս առաքյալը գրում է, ասում է, վերջի օրերի մեջ մարդիկ կերպարանքը կունենան, բայց իրականության մեջ տեսնում ենք, որ մարդը ավելի շատ դառել է մարդապաշտ, քան թե աստվածապաշտ։ Տիրոջ հոգու ներկայությունը կախված չի շատ բազմության հետ, կամ երկրի վրա որևիցե մի անձնավորության կամ առարկայի կամիրի հետ։ Եմի երբ որ կարդում ենք Թագավորաց թղթի մեջ, այսպիսի մի պատմություն կա գրած։ Ասում է Եղիայի օրերում, երբ որ հավաքվեցին Բաղի մարգարեները 800 հոգի եւ Աստծո մարդը Եղիան մի հոգի։ Եվ 800 հոգով մեծ բազմության մեջ ամբողջ օրը կանչեցին, բայց ոչ մի արձագանք չեղավ։ Հիմա եթե Աստծո ներկայությունը կապված է բազմության հետ, պիտի Աստված վաղուց ներկա եղներ։ Բայց տեսնում ենք Եղիան Աստծո առջև կայնեց եւ մի հատ աղոտ քարեց, այն էլ Աստծո խոսքին համապատասխան եւ տեսնում ենք երկնքից կրակ անմիջապես իջավ։ Ինչու եմ այս խոսքերը ասում, որ մենք հասկանանք ժողովուրդ ջան, որ մեր այստեղ հավաքվելը, եթե եկել ենք, չգիտեմ, մեր սրտի ցանկացած ինչ-որ անznավորությունը տեսնենք, իմացեք, ես էլ դուք էլ խաբված մարդիկ ենք։ Եթե եկել ենք լսելու, չգիտեմ, ինչ-որ մի անznավորության հաճելի խոսքեր, որ մեր ականջին հաճելի է եւ մեր սրտին ցանկալի, մենք խաբված ենք։ Բայց թող մեր ուշքը միտքը կենտրոնանա Տիրոջ խոսքի վրա։ Մեր այստեղ հավաքվելը միայն մի նպատակ ունի։ Ոչ միայն ասենք եկել ենք պաշտամունքի, այլ մեր ներսում, մեր սրտում իրոք այդ պաշտամունքը լինի։ Եվ դա Հիսուս Քրիստոսը թող լինի։ Եվ ուզում եմ Երեմիա մարգարեության 51-րդ գլուխ 34 համարից կարդամ։ Այսպես է գրում. Մեզ կերավ, մեզ բնաջին ջարեց Բաբելոնի Նաբուգոդոնոսոր թագավորը, մեզ դրեց իբրև պարապ աման, մեզ կուլ տվեց վիշապի պես, իր փորը լցրեց իմ փափկություններից, մեզ դուրս արեց։ Մի քանի բաներ ասեմ, ուզում եմ մի փոքր կանգ առնենք այս խոսքերի վրա, միասին նայենք եւ թե ինչա ուզում մարգարեն այս խոսքերով մեզ ասի, մեզ բացատրի, մեզ հասկացնի, որպեսզի մեր սահմանափակ միտքը բացվի եւ հասկանանք ու ամեն մեկս տեսնենք։ Ուրեմն մեզ կերավ, մեզ բնաջին ջարեց։ Ինչ կարա մարդուն ուտի։ Եվ հարց ենք տալիս, եկեք ամեն մեկս մեզ հարց տանք։ Ինչ կարա մեզ ուտի։ Մարդը կարա մարդուն ուտի։ Ինչ կարա մեզ բնաջին ջանի։
Դավիթ թագավորը Սաղմոսների մեջ գրում է, ասում է, քանի դեռ ես մեղքերս չէի խոստովանել, ոսկորներս ինչ էին եղնում, մաշվում էին, ֆիզիկապես մարդը կենթանի է, բայց իրականության մեջ այս մարդու մեջը ինչ է ժողովուրդ ջան, տանջանք է, տառապանք է, դատարկություն է, գրված ասում է Նաբուգոդոնոսոր թագավորը մեզ կերավ, այսօր 21-րդ դարի մեջ Նաբուգոդոնոսոր թագավոր չկա, բայց կա մի ուրիշ թագավոր, որ տվել է ամեն մեկին եւ այսօր էլ տալիս է ամեն մեկին մի զբաղմունք, մի գործ։ Եվ այն ազնվորությունը, որ այսօր իր մեջը Աստծո կենթանի խոսքը չի լցվում, նա պետք է պարապ որպես ամանների վերածվի եւ նրա մեջը ինչ եղնի, մի ուրիշ բան լցվի։ Ես հիշում եմ սրանից մի որոշ ժամանակ առաջ մի ազնվորության հետ, երբ որ այսպես խոսում էինք, եւ հարց էր գնում գործից, աշխատանքից, այս մարդը ուրեմն այսպես արտահայտվեց, ասում է, Աստված այնքան է օրհնե մեզ ասելով իրեն, որ այնքան է գործը շատացե, այնքան եմ ծանրաբեռնված գործի մեջ, որ պատկերացու չեմ կարամ հավաքույթների գնամ։ Աստված այնքան օրհնել է, չեմ կարամ պաշտամունքների գնամ։ Եվ ուզում եմ մենք մի պահ կանգ առնենք ժողովուրդ ջան, մեզ համար հիմի ծիծաղելի է թվում, բայց եկեք լուրջ նայենք ու եկեք մի քիչ տրամաբանենք։ Աստված չի տալիս մարդուն այնպիսի գործ, որ կարենա, որ այդ մարդը զբաղվի դրանով եւ Աստծուց հեռանա։ Սա առաջինը։ Որովհետև Աստծուն նպատակը մարդուն իրանից հեռացնելը չի, այլ ընդհակառակը Աստծուն մարդուն մոտեցնելն է։ Եթե Աստված ուզենար մարդուն հեռացներ, Եդեմի պարտեզի մեջ մեր նախահայր Ադամը Աստծուց մեղանչելով հեռացավ։ Աստված միջոց, հնարք, ջանք չէր խնայի մարդին նորից հետ վերադարձնելու համար։ Բայց այսօր տեսնում ենք մի զբաղմունք կա, դա ուզում ես գործ ասա, ուզում ես սիրած զբաղմունք ասա, ինչ ուզում եք անունը դրեք։ Կամ մի բան, որ այսօր մարդուն զբաղացնում է այնքան, որ կտրի իր գերագույն նպատակից։ Հիմի ուզում եմ հարց տամ, ով գործ չունի այստեղ նստածներից։ Կա մարդ, որ գործ չունի։ Բոլորն էլ գործ ունեն ժողովուրդ ջան։ Բայց ամենակարևոր գործը ո՞րն է։ Երանի իրոք մեր միտքը բացվի ու հասկանանք ամենակարևոր գործը որն է մեր կյանքի մեջ։ Եվ տեսնում ենք, որ մարդը այսօր էլ ես ինչ հարց եմ տալիս, ում համար եմ ես եկել այստեղ։ Անկեղծ ասեմ, իրոք անկեղծ եմ ասում, չկա այստեղ մի մարդ, որ ես իր համար եկած եղնեմ։ Բայց այսօր կա մեկը, որ եկել է ինձ ու քեզ համար։ Եվ դա մեր տերերի տեր ու թագավորների թագավորն է, օրհնյալ է իր անունը։ Եվ Հիսուսը եկել է, որպեսզի մենք միաբան եղնենք իր հոգու հետ։ Որպեսզի մենք մեկանանք իր հետ։ Եվ երբ որ մի անձնավորության հետ երեք խոսում էինք, այս մարդը վկայություն է տալիս։ Ասում է, ես տեսնում եմ մի հատ սպիտակ շորերով մարդ, նայում եմ աջ կողմս, տեսնում եմ աջ կողմսը, նայում եմ ձախ կողմս, տեսնում եմ ձախ կողմսը, նայում եմ առաջս, տեսնում եմ առաջսը, վերև եմ նայում, տեսնում եմ վերևսը, ամեն ժամանակ, բայց ասում է հեռվից է ինձ նայում, ինձ չի մոտենում, ինձ հեռվից է նայում։ Այսօր ժողովուրդ ջան, Աստված շատերին այսպես հեռվից է նայում։ Բայց Աստված չի ուզում հեռու մնա։ Աստված ուզում է, որ ոչ թե մարդուն հեռվից նայի, այլ ուզում է այդ մարդու ներսը, որպես Սուրբ Հոգու տաճար Աստված այցելի եւ բնակություն հաստատի։
ուրիշը հերվից նայելը, ուրիշը իրան ներկայությունը մարդու մեջ մտնելը։ Եվ եթե այսօր մենք չենք լցվում Աստծո խոսքով, մեր ներսը լցվում է ուրիշ զբաղմունքներով։ Եվ երբ որ ուրիշ զբաղմունքները մեր կյանքի մեջ շատանում է, ավելանում է, ուրեմն այս գործողությունը բնաջինջը անում է զբաղմունքը մարդուն հոգևոր վիճակից գցում է։ Եվ չնկատելով մարդը մի օր էլ հայտնվում է այն վիճակի մեջ, երբ որ իրականության մեջ նայում է, տեսնում է առաջ որտեղ էր, այսօր որտեղ է։ Եվ շատ ուրեմն այսպես շատ ինքը նայում է, որպեսզի տեսնում է իրան առաջվա վիճակը եւ հիմիկվա վիճակը եւ փորձում է նույնիսկ ջանք անի, որպեսզի գտնվի Աստծո տան մեջ, բայց իրականության մեջ տեսնում է, որ ինքը այդ զորությունը էլ չունի։ Էլ այդ ուժը չունի, որ նորից հետ վերադառնա, նույնիսկ այդ կամքը չունի, որ հետ վերադառնա այնտեղ, որտեղից որ ընկել է։ Ինչի, որովհետև Նաբուգոդոնոսոր թագավորը արդեն կերել է իրան ներսից, արդեն բնաջին ջարել, այն հոգևոր արժեքները, որ Հիսուսը դրել է մարդու մեջ, այդ արժեքները էլ չկա, գոյություն չունի, որովհետև այդ մեղքը, այդ անցանքները կամաց այդ լավ բաները, որ Աստված դրել է, արդեն հանել է մարդու մեջից եւ մնացել է մարդու միայն ֆունտլյարը, մնացել է միայն մարդու պատկերը, բայց նրա ներսը հոգևոր, նրա ներսը կենդանություն չկա։ Ինչպես հայտնության թղթի մեջ կարդում ենք գրված է, երբ որ Աստված խոսք ուղարկում է եկեղեցիներին, ասում է անուն ունես, կենդանի ես, բայց իրականության մեջ դու մեռած ես։ Ինչի համար, որովհետև այդ կենդանության խոսքը չկա մարդու մեջ, որովհետև այս խոսքն է կենդանացնում մարդին, այս խոսքն է մարդուն մաքրում։ Եթե իմ միտքը այսօր այդ խոսքի վրա չի, իմ մտածմունքը այդ խոսքի վրա չի, այս Նաբուգոդոնոսոր թագավորը մեզ ներսից քայքայելու է, մեզ ներսից հալելու մաշելու է եւ վերջապես ուրեմն կուլատալու վիշապի պես եւ գրված է վերջում էլ մեզ դուրսը անելու, վերջում էլ մեզ դուրսը անելու։ Ցավոք սրտի քույրեր եղբայրներ, մեր կյանքի մեջ բոլոր օրերը այնպես հարթ ու համերաշխ չեն ընթանում։ Մեր ամեն օրերը բոլոր օրերից տարբեր են։ Եղնում են տխրության օրեր, եղնում են սքի օրեր, եղնում են ցավի, վշտի, տառապանքի օրեր, եղնում են նաև ուրախության օրեր։ Բայց անկախ նրանից ինչ օրեր էլ կգան մեր կյանքի մեջ, դու մի հանձնվի այդ մտքին, մի տրվի այդ զբաղմունքներին, գործը երբեք կյանքում չի հատնա։ Ինչքան ուզում ես արա։ Ինչքան ուզում ես այս գործը արա, կյանքում գործը չի վերջանում։ Ամեն օրը բացվելու հետ, ամեն օրվա հոգսը, ամեն օրվա գործը նորից դուրս է գալիս։ Եվ այստեղ թող Աստծո հոգին մեր միտքը լուսավորի հասկանալու, որ մենք ոչ թե տրվենք գործին, այլ լսենք մեր ներսի այդ հոգու ձայնը եւ մեր հոգիները տանք Աստծուն, որ մեր նպատակը լինի Հիսուսի հետ հավիտյան ապրելը։ Այ երբ որ մարդուն ասում ես, ըստեղ երկրի վրա պետք է ապրես 100 տարի, որպեսզի երկնքում 1000 տարի ապրես, մարդը ես հասկանում է 100-ի ու 1000-ի տարբերությունը։ Ասում ավելի լավ է երկրում 1000 տարի ապրեմ, քան երկնքում 100 տարի։ Բայց երբ որ խոսքը գնում է հավիտենության մասին, մարդու պատկերացումները օդն են ցնդում։ Այս հավիտենություն բառը մեր ներսը, մեր մտքի մեջ չենք պատկերացնում ինչ է նշանակում հավիտենականություն։ Եթե բացվի հավիտենականությունը ինչա, մենք այսպես ոչ մի բանի առաջ կանք չենք առնի, ժողովուրդ ջան։ Մենք մեր այս ապրած կյանքի մեջ ամեն բան փուչ ու ունայն կհամարենք, որպեսզի մեր Աստծո պատրաստած հանգիստը մտնենք։ Եվ Հակոբոս առաքյալը ուրեմն 4-րդ գլխի մեջ, Հակոբոս առաքյալի 4-րդ գլուխ 8-րդ համարում այսպես ասեմ. մոտեցեք Աստծուն եւ նա կմոտենա ձեզ։ Սրբեցեք ձեր ձեռքերը ով մեղավորներ եւ ձեր սրտերը մաքրեցեք ով երկմիտներ։
Տարապեցեք ու սուգ հարեք եւ լաց եղեք, ձեր ծիծաղը թող սուգ դառնա եւ ձեր ուրախությունը տրտմություն։ Խոնարհվեցեք Տիրոջ առաջին եւ նա կբարձրացնի ձեզ։ Փառք մեր Տիրոջը ժողովուրդ ջան։ Տեսեք, ասում եմ, երբ որ մարդը մոտենում է Աստծուն, ինչ է կատարվում իր հետ։ Երբ որ մարդը գալիս է, դառնում է Տիրոջը, առաջի հերթին իր ձեռքերը ինչ անում, սրբում է եւ ինչ է նշանակում ձեռքերը սրբել։ Երբ որ աչքը տեսնում է մի բան ցանկանում է, անմիջապես մարմնի անդամները անցնում են գործողությունների։ Առաջին բանը դա մարդու վերջույթներն է, որ առաջինն է արձագանքում դրան։ Ոտքերը եւ ձեռքերը։ Եվ ասում է սրբեցեք ձեր ձեռքերը։ Եթե իմ աչքը չար չի, իմ ձեռքերը մաքուր կլինեն։ Բայց եթե իմ աչքը տեսավ եւ չար ցանկություն եկավ, իմ ձեռքերս ուզեն թե չուզեն, մարմնին համահունչ պիտի գնան։ Դրա համար, երբ որ Աստծուն ես մոտենում, Աստված քո ձեռքերը եւ քո աչքերը եւ քո միտքը եւ քո հոգին մաքրում սրբում է, որպեսզի դու մեղքից հեռու մնաս։ Ես քանի օրը աշխատանքի վայրում ենք եկել, տեսնենք ժողովուրդը խառնվել են։ Եվ հետաքրքիրն էր, ասենք տեսնում ենք ավտոն եկավ կայնեց, մի 5 րոպե հետո եկավ որ նստի խոտ տա, այս ավտոյի ձենն էր փոխվել։ Դռունն ընկել էր։ Ու սաղ մարդիկ հվակվել են։ Հարց են տալի, ասում են, «Էս ինչ եղավ»։ Ասում եմ, «Չգիտեմ, ախպեր, եկել եմ կանգնե, մի խոտ եմ տալի դռնը»։ Բայց փաստորեն ինչ պարզվեց, այս մարդը կայնել էր մտել շոր առնելու խանութից, դուս եկե տեսեք ավտոյի կատալիզատորը կայնած տեղից գողացել տարել են։ Րոպեների ընթացքում։ Եվ ինչի եմ ես ասում ժողովուրդ ջան, որովհետև մարդու աչքը երբ որ տեսավ միտքը աշխատեց, ձեռքերը անմիջապես աշխատում են։ Եվ մարդը տեսեք ուրեմն այդ ծառայության լծի մեջ լինելով ինքը մտածում է որ իր կամքն է կատարում։ Բայց Աստված երբ որ գալիս է մարդու կյանքի մեջ, մարդուն ազատում է դրանից։ Մարդու կապանքները, ձեռները եւ ոտքերը արձակում է։ Իսկ ինչ մարդ էլ ուզում է լինի։ Տեսնում եք, ուզում եմ մի պատմություն էլ ասենք սրա վրա էլ ուշադրություն դարձնենք։ Մեր Սուրիկ եղբայրը մի միտք ասեց այս քանի օրը, որ իրոք իմ այսպես մտածում եմ այս քանի օրը այդ դրա մասին։ Եվ շատ տեղին միտք ասեց, կկիսվեմ այդ մտքի մասին։ Երբ որ Հիսուսը գնում էր Երուսաղեմ, ասեց աշակերտներին ուղարկեց, ասեց գնացեք այսինչ տեղը եւ այնտեղ կապված մի հատ ավանակ կտեսնեք։ Արցակեցեք նրա կապերը եւ երբ որ հարցնեն ձեզ, այս ինչի արցակեցիք կապերը, կասեք Տիրոջը պետք է։ Եվ տեսեք, ասում է գնացեք ավանակի կապերը արցակեցեք, չասավ գնացեք կապած թոգով բերեք։ Եվ երբ որ բերեցին ավանակը, Հիսուսը այս ավանակի վրա նստած մտավ Երուսաղեմ։ Եվ ամբողջ ժողովուրդը Աստծուն փառավորում են, իրենց հանդերձները գցում են Հիսուսի ոտքերի առջև եւ Տերը այս ավանակի վրա նստած քայլում էր այդ փողոցներով։ Եվ եղբայրը այստեղ միտքը որն էր։ Ուրեմն ավելի լավ է ազատ էշեղնես, քանց թե թակավորի տակի ձի, սանձը գցած բերանդ, որովհետև դու ոչ թե կառավարվում ես արդեն քու կողմից, այլ որ կողմ որ քաշում են, ձին գնում է այդ ուղղությամբ։ Հիսուսը եկավ, որպեսզի այդ սանձերը արձակի մարդու կյանքի մեջից, որ ոչ թե կատարենք աներևույթ իշխանի կամքը, այլ Աստված այդ կապերը արձակեց, որպեսզի մարդը դառնա կենդանի Աստծուն, իր արարիչ Աստծուն։ Միգուցե այս օրինակը շատերը համարեք, ասեք, ես ինչ օրինակ է բերում, բայց այսպես ասեմ, պարզ հասարակ, որպեսզի մեզ պարզ եղնի։ Որովհետև մարդու կամքը այն օրը բռնացավ, այն օրը այդ կամքի վրա արգելք դրվեցավ, երբ որ Ադամը մեղանչեց, բայց Հիսուս Քրիստոսը եկավ եւ այդ կապերը արձակեց։ Փառք մեր Տիրոջը։ Եթե չարձակեր Հիսուսը եւ եթե չգար ես ու դու այստեղ հավաքված, չէինք լինի։ Եվ սրա համար սրտանց Տիրոջը փառք ենք տալիս։ Եվ Աստծուն դառնալով Աստված մեր ձեռքերը սրբում է։ Եվ
ասում եմ մաքրեցեք ձեր սրտերը։ Ինչպես կարամ ես մաքրեմ իմ սրտերը։ Իմ սիրտս ես ոնց կարամ մաքրեմ։ Ով է տեսնում իր սիրտը, որ կարենա նայի կեղտոտա թե մաքուր է։ Բայց երբ որ նայում ես քո մտածմունքները, երբ որ խորհում ես քո միտքը եւ քո ցանկությունները, այստեղ մարդը եզրակացություն անում, արդյոք իմ ցանկությունները բարի են թե չար են։ Երբ որ տեսնում ենք Սուրբ գրքի մեջ, Աստված հաստատում է, որ մարդու մեջ ոչ մի բարի բան չկա։ Մարդ արարածի մեջ բարի բան գոյություն չունի, բայց երբ որ դնում է Աստված, այն ժամանակ գալիս է այդ բարությունը մարդու մեջ։ Ուրեմն այստեղ տեսնում ենք, թե բարին, ուրեմն դա մեզանից չի կախված, այլ Աստված է դնում մեր մեջ։ Եվ թող Աստծու անունը փառավորվի ժողովուրդ ջան, որովհետև Աստծու մեջ է միայն բարին, միայն հաճելին եւ միայն կատարյալը։ Իմի այս վերջի օրերի մեջ գնանք բարի հաճելի կատարյալի հետևից, թե գնանք մեր սրտի ցանկություններով, թե մեր միտքը ուղենք մեր աշխատանքով։ Մեկը ժողովուրդ ջան, հասկանում ենք, ուրեմն Սաղմոս գրքի մեջ Աստված երկու բան ասում։ Ասում է իմ աջ ձեռքերի մեջ օրհնություններ են եւ ձախ ձեռքիս մեջ օրերի երկարություն։ Եթե Աստված մարդին օրհնում է, ոչ թե մարդու շատ աշխատելով է, ուզի առավոտ 6-ին գնա գործի, 2-ը 12-ին շաբաշարա։ Օրհնությունը քու շատ աշխատելուց չի գալի։ Եթե Աստված չօրհնի քեզ, դու չես կարա այդ օրհնությունը վայելես։ Եվ ինչքան ուզես գումարներ ծախսի քո առողջությունը պահելու համար, մեկը մի օր այդ օրը կա, որ դու պիտի հրաժեշտ ասես երկրին։ Մի քանի տարի առաջ աշխարհի ամենահարուստ մարդկանցից մեկը մահացավ 100, չեմ հիշում քանի տարեկան հասակում։ Իր ապրած կյանքի մեջ ամբողջ աշխարհի փողերը, եթե չասեմ 100%-ը, 80%-ը, սաղ բոլոր երկրագնդի փողերը այս մարդու փողերն էր։ Իր ապրած կյանքի մեջ ինքը 7 անգամ իր սիրտը փոխել է։ 7 անգամ իր սիրտը դրել է, փոխել է։ Եվ երբ որ կարդում ես պատմությունը, այսպես ես ինքս մտածում եմ, ասում եմ, երևի ամեն անգամ նոր սիրտ դնելուց այս ուրիշ մարդու սրտի մեջ ինչ եղել է, այդ նույն սիրտը աշխատել է իր մարմնի մեջ։ Եվ ամեն անգամ այս մարդը հավանություն չի տվել այդ սրտին։ Եվ 100 տարվա, 100 քանի տարվա ընթացքում այս մարդը 7 անգամ իր սիրտը փոխել է։ Եվ այդպես էլ չի հաշտվել իր սրտի մեջ, իր գիտակցության մեջ ու այդ իր թազա ամեն նոր սրտերի հետ չի հաշտվել։ Բայց այն որ պետք է աներ ամենակարևորը ինքը չի արել իր կյանքի մեջ։ Երբ որ իր սիրտը տալ Հիսուս Քրիստոսին, ինքը այդ բաների մեջով չեր անցնի։ Այսօր եկեք մեր սիրտը տանք Հիսուս Քրիստոսին եւ մեր կյանքը, որ պիտի հավիտյան ապրենք Հիսուս Քրիստոսի հետ, ապա հովագրենք, որ այս երկրի վրա ապրենք Հիսուսին, մեր սիրտը տալով նրան։ Եվ ինչ պիտի անենք մեր Աստծու համար, որպեսզի Աստծուն հաճելի լինի ժողովուրդ ջան։ Մենք ինչ կարանք Տիրոջ համար անենք։ Աստված ասում է ինձ, քեզանից ոչ մի բան պետք չի։ Եթե մի բան պետք եղնի, սաղ ես երկիրը, երկրագունդ ես, ամենը իմ ձեռքի գործն է։ Եթե ես մի բան պետք կլի, ես կարամ իմ արարչագործությունից վերցնեմ, ես քու կարիքը չունեմ։ Բայց Աստված մարդուն նայում է եւ մարդու առաջ այսպես մարդ ասում է, լավ ես ինչ անեմ Տեր Աստված, ոնց գամ քո առջև։ Ոնց գամ քո առջև Տեր Հիսուս։ Եվ այսպես մտածում ենք եւ գաղտնիքը մեկն է։ Եվ մարդը այսպես այս որոշումը պիտի կայացնի, որ իր սիրտը տա Աստծուն, որպես նվեր, որպես ընծա, որպես պարգև, որ Հիսուս Քրիստոսը գա մարդու կյանքի մեջ եւ մարդը փրկություն ունենա։ Թող Տերը փառավորվի ժողովուրդ ջան։ Սրտանց ուրեմն եկեք դառնանք Տիրոջը եւ հասկանանք, որ ավելի լավ է ես իմ սիրտը ընծատամ Տիրոջը, քան թե ես գործերի մեջ այսպես շաղաղվեմ, ամբողջ օրս գործերով տամ եւ իմ արարիչ Աստծուն մոռանամ։ Ժամանակ էլ չունենամ նույնիսկ մտածելու, աղոթելու, գիրք կարդալու կամ պաշտամուն գալու մասին։
Եվ եթե այս վիճակները եկել է իմ մոտ քու մոտ, իմացի սա Աստծո օրհնությունը չի։ Երբ որ Աստված մարդին օրհնում է, մարդը օրհնվում է, եւ ինչքան օրհնվում է մարդը Աստծո կողմից, այնքան Աստծուն մոտենում է, ոչ թե Աստծուց հեռանում, այս մեկը լավ իմացեք ժողովուրդ ջան։ Եվ վերջում խոնարհվեք Տիրոջ առաջին եւ նա կբարձրացնի ձեզ։ Խոնարհվենք Տիրոջ առաջին, իսկ ի՞նչ է նշանակում խոնարհություն։ Մենք այս ամենը լավ գիտենք եւ հասկանում ենք։ Ոչ թե մարդու առաջ խոնարհվենք, այլ Աստծո առաջ։ Աստված այն ինչ որ կասի իմ սրտի հետ, համաձայնվենք այս մտքի հետ եւ խոնարհությունով այսպես սպասենք Տիրոջ արձագանքին, սպասենք Տիրոջ պատասխանին։ Թող Տերը փառավորվի։ Եկեք կանգնենք ոտքի, սրտանց մեր աղաղակը բարձրացնենք մեր արարիչ Աստծուն, եւ եթե կան մարդիկ, ովքեր իրանց սիրտն էլ դեռ այսօր որպես ընծա պարգև չեն բերել Տիրոջը, եկեք չուշացնենք այսօր ժամանակը մեր